Շատ շքեղ առանձնատան վաճառք Ջրվեժում, շատ կհավանեն մեր ռուսաստանաբնակ հայերը, որովհետև էս յոլկեքից մենակ Ռուսաստանում կա սենց բարձրության։ 2100 մետր հողատարածք, 750 եւ ավել մետր շինություն, 13 հատ սենց բարձր յոլկաներ, 3.5 մետրից ավել երկու տակ շարած պարիսպ, էս հողը մենակ 50 կամազ, էս սև հողա բերել լցվե։ Ստեղ փակ լողավազան սաունայով, փակ բիսեդկով, 750 մետր շինություն, ֆիլտրացիայով մեծ լողավազան եւ ամառային խոհանոց բիսեդկով։ Էս էլ հետևի բակային հատվածը, հիմա գնամ դիմացը նկարեմ։ Ուշադրություն, տան դիմացի հատվածում եմ, սա բնակելի շինությունն է, սա տեսեք, առանձին եւս մի հատ շինություն, որտեղ կա 4 մեքենայի ավտոկայանատեղի, պահակակետ, սպորտզալ, երկու ննջասենյակ սանանգույցներով։ Սա տան առջևի հատվածն է, նորից յոլկեքով, սենց բարձր դարպասներով, 4 մետրից ավել պարսպով, շատ ընտիր որակով կառուցած շինություն է։ Ուշադրություն, տան առաջի հարկի մուտքն է, երկու ճակատային աստիճանավանդակներով, ամեն հարկը 250 քառակուսի եռահարկ շինություն է, հատակները բնական քար է։ Խնդրեմ, այստեղ ունենք զգեստասենյակ եւ առաջի հարկի սանանգույցը, մեծ ընդարձակ նախասրահ, բարձր առաստաղներ, դուբի դռներ։ Խնդրեմ, այստեղ նախասրահում նստելու հատված ունենք, մեծ առանձնացված հյուրասենյակ, որտեղ դուբից պարկետով է ամեն ինչ, խնդրեմ։ Ընդհանուր տունը ունի 7 ննջասենյակ, 7-ն է իր սանանգույց զգեստասենյակով, աստիճանավանդակները նորից բնական քարից, այս դռնով դուրս են գալի բակ, այստեղ մեծ առանձնացված խոհանոց, տերասայով, առաջի հարկի ննջասենյակը, մաստեր ունի զգեստասենյակ եւ սանանգույց, խնդրեմ, ու բարձրանում ենք սենց վերև։ Ուշադրություն, ես տան երկրորդ հարկում եմ, որտեղ ունենք 6 ննջասենյակներ, որոնցից 3-ը ունի սանանգույց լոգասենյակ։ Խնդրեմ, սա առաջին ննջասենյակն է, բաց պատշգամբով, սանանգույց լոգասենյակով, քարից աստիճանավանդակ, լուսավոր միջանցք, բարձր առաստաղներ։ Սա երկրորդ ննջասենյակն է, նորից սանանգույց լոգասենյակով, զգեստասենյակով եւ մեծ գեղեցիկ պատշգամբ դեպի բակային հատված։ Այսենց եւս 4 հատ կա, 6 հատ ննջարան վերևն է, մի հատ ներքևը, 7 ննջարան։